Բարև ձեզ հարգելի հեռուստատեսություններ, մենք շարունակում ենք զրույցները քաղաքական խոհանոցում եւ այսօր մեր տաղավար ենք հրավիրել մեկ հայաստան քուսակցության նախագահ Արթուր Ղազնյանին։ Բարև ձեզ, պարոն Ղազնյան, շնորհակալություն մեր հյուրընկալվելու համար։ Ես շնորհակալ հրավերի համար։ Պարոն Ղազնյան, դուք բավական հետաքրքիր, մասնագիտական եւ աշխատանքային կենսագրություն ունեք անցել։ Ես թվարկեմ՝ իրավաբանական գիտությունների թեկնածու, իրավագիտության դոցենտ աշխատել եք ճամանածական դատարանում, խաղաղացիական ծառայությունում, ազգային ժողովում, տարածքային կառավարման նախարարությունում, այժմ նաև Երևանի պետական համալսարանի եվրոպական, խնդրում եմ դուք ավելի մանրամասն ասեք։ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոն։ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոն, որը դուք եք հիմնադրել։ Բավական հետաքրքիր աշխատանքային մասնագիտական ճանապարհ է։ Ինչն է ձեզ մղել արդյոք այս մասնագիտական իրավական առումով, իրավաբանական առումով այս ամենին չմի կողմ թողնել եւ զբաղվել քաղաքականությամբ, հիմնել մեկ հայաստան քուսակցությունը։ Երբ որ ես ամենից տեղի ունեցավ Հայաստանում 2018 թվականին, դե՝ որպես հայաստանի քաղաքացի եւ մեր պետության ապակայով հետաքրված, այդ ընտանիքն էլ ցեղա տունը հայրենի քաղաքգորդը ինչ որ ձեւով փորձում ենք հասկանալ թե ինչպիսի ներոնը կար է спаսվում էս այս process-ի այս հետաքիր այսպես տուրբուլենտային իրավիճակում եւ ինչ քავական նշաձող կոհամանի նոր իշխանությունը արդեն մեկ ամիս հետո գոնը ինց համար եւ նաեւ այս այս կուսակցությամի մեջ ներգրկված մարդկանց համար արդեն պարտ դարცა որ նշաձողը մեեր спаսվածից շատ ավելի ծածրի այսինքն է չի մշակվում եւ չի իրականացվում քաղաքականություն ապակայի տեսլականի մոդելով։ Այսինքն չկա ապակայի օրակարգ։ Առասարակ օրակարգ չկա։ Անելիկի մասին ապատկերացում չկա։ Որտեպ էլ են հասկայական էներգետիկան wordzevavorvest 18 թվականի ապրելի իրադարձությունների ժամանակ ճիշտ աշխատանքի параգայը կարող էր տրանսֆորմացվել դեպի ուժեղ ավելի նոր որակի պետություն ունենալու եւ տնտեսական եւ քաղաքական եւ հասարակական իրավական համակարգերում զգալի եւ այդքան սпасված առաջընթացը ապահովելու համար բայց իշխանությունները որթեգրեցին տրամագծորեն հակառակ քաղաքականությունը եւ այսպես ռևանշիզմի ոգով եւ իրենց մեջ ունենալով կրելով նախկինի դարդերը, ցավերը, անցյալում իրենց ապրած հույզերը նրանք թողելով ապագայի օրակարգը ընկղմվեցին նախկին նախկինի հետ հավիտենական թվացող պայքարի մեջ։ Ինչու է զերի մասին է խոսքը։ Եթե նայենք այսօրվա իշխանության հtexttt պես վարչապետի պաշտոնը զբավեց նոկոյլ պաշտոնյա նիքոլ պաշտոնյա ցանապարը, ապա այդ ցանապարը այսպես էլ հարց չի աձել մեղմ ասած բավական մութ են էջերը կենսագրության մեջ ինչով է զբաղվելին չի արել ինչպեսի գործակների մեջ ղերել տարբեր քաղաքական միավորների ուժերի տարբեր олиգարխների ու հետ բազմաթիվ սկանդալային պատմություններ մեխանան վերեցի մեխանան հայեցին այնուհետև վերջերս տեղեկություն եղավ որ նա ֆինանսավորվել է նաև մինեսանյանի կողմից մինեսանը ինքը դա խոստովանեց նաև կան ոթուն կախված լուրեր իր նախկին այսպես այդ լրագրողական գործնեության վերաբերյալ որոնց դեռևս չեմ փարատվե կասկածները ապա նաև իր մարտի 1-ի դարձնելը նեստելեր բանտում ինչ այդ նաև այսպես իշխանության եւ տարբեր խմբերի կողմից ընթարկվել էր որոշակի այսպես հետապնդում այսինքն հոգեվիճակը ծանր էր երանս մոտ։ Եビենք էսպես իշխանության հեքան նախկինի նախ դեմ ալիքի վրա եւ այդ ալիքը պահելու նպատակով նորից կսեցին ծնուցել նախկին նախկին համակարգի քաղաքական կենսագույցը։ Կանեւոր դուք դիմակ չեք դնում ես իեւս կհանեմ դիմակը պահպանելով սոցիալական հեռավորությունը։ Պարոն Ղազինյան, տեսեք դուք նշեցիք Նիկոլ Փաշինյանի մասին, ասում եք մուտանցյալ, այո, եւ նշեցիք որոշակի դեպքեր։ Ձեր քաղաքական հակառակորդները, ձեր այսպես իրենց բարերն եմ ասում Ձեր մուտանցիալի մասին են խոսում parb beraber օրինակ վերջերս ես, ես մեջ բերեմ հայկուշ նազինյան այո այսպիսի հունիսի 23-ին այսպիսի մի հրաπαらくում է արել ուսանողական տարիներին դուք զինված հարցակում է կատարել բժշկական համալսարանի մոտ գրակել ուսանողի վրա աշոտ խուտավերդյան որի կանքը մի կերպ են կարողացել փրկել Ինչքան սա է ձեր ու զեզու ուված մեղադրանքը։ Ինչքանով է սա համապատասխանում իրականությանը։ Տեսեք, ուրեմն ինքնաբերես քաղաքական ընդդիմախոսությունը իշխանությունը ընդհանրապես հակադարձում է փաստարկով։ Եթե ինչ որ բանի է համաձայն չի ընդդիմությունը, նորմալ քաղաքական իրթեր գրագետ պետական իշխանությունը հակադարձում է, ասում են գիտեք ինչ որបាន սխալ եք հասկացել կամ սա էսպես է, սա էս փաստար կա, այս բանը մենքանում ենք այս նպատակով ունենք, այս խնդիրը լուծելու, քանով իրենց ոչ նպատակ ունեն, ոչ խնդիր ունեն լուծելու եւ ամեն ինչ արվում է սիտուատիվ եւ քաոսային տարերային մոդելով, իրենք հոբանդակային հակադարձման եւ ըստեյության խնդիրների քննարկման փոխարեն փորձում են կեղտոտել մարդուն։ Եվ ինչ են անում, գտնում են ինչ որ մի ինչոր մի տեղ ցանկալի լինի հնարավորն է հերով կանոսից այն կողմ։ Ես չգիտեմ կայդպիսի մարդ առասարակ թե ո՞չ, որտեղ ես իրան չեմ ճանաչում, խոսքը խոսքը լրագրողի նախկին լրագրողի գրված է թերթեմում է աշխատել, թերթեմուն անտանապես գրանցված չի եղել նման մարդը։ Խոսքը Հայկոս Նազինյանի մասին։ Հա ես չգիտեմ ինքը տղամարդ է, կին է, առասարակ կայդպիսի մարդ թե ո՞չ, եւ գրելուց ֆուտավերդյան եղել է այդպիսի մարդը։ Ես չեմ ճանաչում ինեն։ Եփեբիցի ինքանկում չեմ ճանաչի, չեմ առնչվել այս մարտու հետ։ Այսինքն հրաապարակման մեջ նշված մեգադրանկը, որ դուք ուսանողական տարիներին արել եք այդպիսի բան, իրականության հետ կապ չունի։ Դե, ես այսպիսի բան ասեմ ձեզ, ինքը հաջորդ օրը իր գլառում հերացրեց։ Իրենք դա վերծրեցին եւ մեծ երաժով տարածեցին ամբողջ Հանրապետությունով, նրանց համար էական չի դա եղել, թե չի եղել։ Դրանք ընդհանրապես չեն, այսօր բա իշխանության ամբողջ Լրագրական ճակերտավոր այս ընդドラգող երբեք չեմ համարել։ Լրագրական գործունեությունը հիմնված եղել այս ոճի մեջ։ Այսինքն գտնել տեղեկություն եւ արագ դա հաղորդել։ Եթե չկա տեղեկություն, ապա հորինել այդ տեղեկությունը։ Իսկ միամ պիտի տպես արาวո թերթին։ Շատ լավ, տեսեք, դուք նախ խնդրում եմ ասեք այո կամ ոչ եղել է այդպիսի բանկը չի եղել։ Շատ լավ։ Եթե դա իրականության համապատասխան է, վարքան անգամ չկասկացեք, որ հիմա այդ դեպքը ի արцоգ այդպիսի դեպք եղել է թե ոչ գա վերաբացային ամիջապես նրանք քփոր էին նրան եին, կգտնեին մեղադրանք առաջադրային միգուցե նաև խափանամիջոց կիրառեին դե ասում են ձեր հայը ձեզ փրկել այդ քրեական գործը փակել որովհետեւ որևէ նման բան չլինի ընդհաց չլինի պետակիր բանը ասում են ես իմ խոսքը չէ հրաապարագումն եմ ասում բնականաբար լավ են թադրենք այն են ժամանակ իմ հայրը ինձ փրկեց, ինձ ոգնեց, այդ քրական գործով բաղեց, եսպես մարտաշpan հարյուրյոթ զրկերով, Հայաստանի անօրեպությունը փոքր երկիր է։ Երորդ մարտուց կարելի է այն ժամանակ ապրոխ արձնել, այս մարտի ի՞նչ կապ ունի նոմա միջադեպի հետ։ Միացյալ անկան դեռ այնքան վտանգավոր չէ քիշանության համար, դրա համար դեռ չեն զբաղվում այդ գործով։ Ես խնդրում եմ իրենք ողամիջապես սկսեն դրանով զբաղվել։ Խորհուրդ եմ տալիս՝ թող սկսեն ամիջապես դրանով զբաղվել։ Դոն <դդ> <Ու> գազնյան <այու> դուք նշեցիք խոսքի սկզբում, որ ողջանում եք իքիշանապողությունը Հայաստանում կամ հեղափոխությունը, համենայն դեպս նշեցիք, որ ժողովրդական լայն զանգվածների այդ ողքեվորությունը ձեզ եւս ողքեվորել էր։ Մոտավորապես այդպես ես հասկացա։ Արդյոք չկար գոնե 1 կետ, որ դուք կարողանայիք իշխանության հետ համագործակցության yezrեր գտնել, ոկնել այդ իշխանությանը, որ պեսի ճիշտ ճանապարի գնար, եթե դե դու կարծում ես, որ sıխալ ճանապարով է գնում։ Նախ ասեմ, երբեք Նիկոլ Փաշինյանի համակիրը չեմ եղել, երբևէ։ Ոչ չի կարող լինել։ Ես կվերаորեի իմ ինտելեկտը, ես կվերаորեի իմ միտքը, գաղափարը։ Ես այս ժամանակ, երբ որ այդ 100 հազարավոր մեր քաղաքացիներ փոփոխության պահանջ էին ներկայացրել, ես փոփոխություն անհրաժեշտ դա ցանկացած իրավիճակում, դա դինամիկա է, դա զարգացման հնարավորություն է։ Դա բնականաբար չէր կարելի մերժել։ Մարդիկ պահանջ էին ներկայացրել փոփոխություն որերիք է ուզում ենք նոր բան։ Այդ առումով VRK-ը ես որոշակի որոշակի օրենսպես որ ողջույնի որ խոսք մեր քաղաքացիներին, հար 100.000-ավոր քաղաքացիներին, որ ձեր պահանջը պետք է իրականացվի։ Որտեւ չիրականացման դեպքում մենք կկանգնենք շատ ավելի ցանը եւ ավելի լուրջ վտանգի առաջ, դեպիաբար ճիշտ կլինի որ պիսի որպեսի պահանջ, պահանջ ու իրագործվի, պահանջը տեսակ իրագործվեց Սերսակսյանի հَرَժարական տվեստալով հնարավորություն նույն այդ պահանջող ժողովրդին իրենց ցանկությունների կատարման համար լայն դաշտը բողովելով։ Ինչ արեցին իրենք մեծ հասով։ Ոչինչ։ Որտեև որ ասում են, չէք ուզում ոκնել, գիտեք, որպես ինչ-որ մեկին ուզես ոκնել, նախ պետք է հասկանաս, թե այդ մեկը ինչ է ուզում անել։ Կարող ես բանա որ պետք չէ ուզնել։ Կարող է պետք է խանգարել, կարող է պետք է արգելել կաո՞ պետքա առ հասարակ վռրդել։ Իսկ ինչ է ուզում անել։ Ասեք մենք էլ իմանանք, գուցե մենք էլ միանանք ձեզ։ Ընթերապես ազգային բաղադրիչով ուժեղ պետություններում ազգային պետական շահը միշտ լինում է դոմինանտ։ Այսինքն քաղաքական որոշումներ կայացնելիս պետական իշխանությունն առաջնորդվում են ազգային պետական շահով։ Ազգային պետական շահին հակադրվում է համամարտկային գլոբալիստական շահը, որը միշտ լինում է հակառակ։ Այսօր բա իշխանությունները տարական պատկերացում ունեն ազգային պետական շահի մասին։ Նրանք առաջնորդվում են համամարտկային, նրանք առաջնորդվում են գլոբալիստական շահով։ Իսկ ովքեր են գլոբալիստները։ Նրանք առանց հայրենիքի, հայրենիք չունեն, նրանք կրոն չունեն, նրանք ազգային պատկանելություն չունեն, ազգային ավանդույթ, պատմություն, նրանք չունեն։ Նրանք այսօր վարцо աշխատողներ են որոնք աշխատում են Հայաստանում բարձով, վճարվում են դրա համար, որ պայն Հայաստանում իրենց առաքելությունը կավարտեն, միգուցե իրենց վերջն են տանեն ինչ-որ այլ երկրում բարձով աշխատելու։ Եվ իրենց համար մեծ հաշվով մեկը իրենք որտեղ կապրեն։ Դրանք աշխարհի քաղաքացիներն համարում իրենց։ Հայաստանում իշխանության եկել աշխարհի քաղաքացիներ են, ասենք ասած, որոնց համար հայրենիք, պետություն, պետականություն, ազգային ինքնություն, երկրորդական, երրորդական բաներ են։ Նրանց համար սպառողական հասարակություն միչ են միջակայակագրական ներկայացուցիչներ են ասես կոր տեխնիկի լավ կոչար այնտեղ ես կապրեմ Այնտեղ կստեղծագործեմ, այնտեղ կձևավորեմ իմ բարիկը։ Ուզեմ ամբողջ նպատակը դերբյանը ապահովել բարեկեցիկ կյանքով, նորմալ եկամտով, այդքան էլ իական չի իմ, եկիղեցին կննի հարակելական, թե կնի ավենտարաչական, թե կնի կյանքի խոսք։ Այնքան էլ իական չի մենք ցեղասպանությունը դիհիշենք եւ կպահանջենք, թե միայն կհիշենք։ Այնքան էլ իական չի, որ ԱՄՆ պետք կարտուղա ԱՄՆ նախագահի մամուլի խոսնակը օկտագորցում է հայոց ցեղասպանություն բառը։ Ուրիղ օգտագործում են նշելով, որ վանդալիզմի զոհ է դարձել հայոց ցեղասպանության մեմոռիալը, դա խոսքը գնում է սպիտակ տան պաշտոնական լրատվական, այսինքն՝ մամուլի խոսնակիտ, պաշտոնական Միացյալ Նահանգների դիկորոշումն է։ Ինչը մեծ աղմուկի առաջացտուն Միացյալ Նահանգներում Թուրքիայից ստիպում է նյարթայնանալ Հայաստանի զրո արձագանք։ Հսկանում եք, իդենց համար, քանևոր իրենք էս վերջի ապրիլի 24-ին Պահանջումը դուրս թողեցին եւ արդեն սկսեցին խոսել турքերի ներելու մասին։ Ես արդեն հասկացա, եւ վաղուց է իրականացած է, որ արդեն անցնում ենք կոնկրետ գործողությունների փուլ։ Մենք հիմա գտնվում ենք կոնկրետ այդ ծրագրերի, այդ ռազմավարությունների իրականացման կոնկրետ գործողությունների փուլում։ <դյան> Ո՞մ հետ այսինքն երկսարքսյանը եւս ողջունում է թուրքերի հետ երկխոսությունը իհարկե առանց նախապայմանների այս դեպքում ինչի՞ չեն բարձր հարաբերակուն որ իրենք պատրաստում են գնալ երկխոսության ողոստամ մենք ունենք երկխոսություն Թուրքիայի հետ երկխոսության օրակարգը սա է մեր เยլման դիրքը սա է մենք ես մեր เยլման դիրքի չենք նահանջելու այո ցեղասպանության ճանաչումը այլ ընդրանք չունի դատապարտումը եւս այլ ընդրանք չունի թող ֆիքսեն ելակետային տվյալները եւ ասեմ մեն գնում ենք առաջ հասարակության մի մասական թունի մյուս մասը չի ունի ինչի է գախտնի ինչի արվում դամեր меջքի եթեվում ինչի է տածածու կարվում Ակնհայտ է, որ այսօր Հայաստանում Հայաստանում իրականացվում է պայքար ազգային ինքնության հիմքերի դեմ։ Թայ եկել է սու պատմություն առարկան։ Դե եսaik դուք օգտագործում եք ակնհայտ է բառը, բոլորին հայտնի է բառը դրանք եւս ներողություն եմ խնդրում, քաղաքական մանիպուլյացիաներ են, որոնք իրարվում են հաճախ, երբ մարդը իր անձնական մտոչումը փորձում է ապարտել բոլորին։ Արդյո՞ք ակն հայտ է որ իշխանությունը հայ ժողովրդի դեմ է գործում։ Եթե ես վերոmen չէ ներերեցում հայ ժողովրդի դեմ բարելավում։ Նշեցեք հայ հայ եկեղեցու պետական ինքնության դեմ։ Այո, եւս հայ ժողովրդի։ Չէ, ժողովուրդը կարող է ունենալ տարբեր այդ հույզը, տարբեր ցանկություններ ակնկալիքներ, ազգային ինքնությունը մի քիչ տարբեր է։ Հայկական ինքնության հիմքերից, եթե վերցնենք առաքելական եկեղեցին, հանդեսանում է այն հիմնարար այն առանձքը որի շուրջ զարգավորվում է հայկական ինքնությունը այն stemaranը որտեղ կուտակվում է ինքնության բազան հետագայում անցվելով եւ տրամադրելով աշխարհասփյուր ամբողջ հայության եկեղեցում են եղեգեցում եկ են եղեգեցում են ստեղծել հայկական գլուխգործոցները եղեգեցին է պատվիրել հայկական գիրը հայկական մշակույթը լեզուն է պահպանել եւ այս 100 հարյուրավոր սերունդներով փոխանցել եւ այսօր վո մենք հայերը ենք խոսում իդար հետ եւ մենք կրում ենք հայկական գենը եւ հայկական ինքնությունը եկեղեցուն են պարտական Իմ այսօրական հետը որ ցինիզմով, բացահայտ ցինիզմով։ Նրանք ասնում որ հայ առաքելական եկեղեցին ինչի պետքա լինի ինքնույն առարկա՝ թող մտնի այս ժողովրդի պատմության մեջ։ Ինչի՞ մի քանի ինչ տարի առաջ երը արկ, երը, սինք, չեր ասել ինքնույն առարկա, ի՞նչ էր խանգարում։ Ինքնույն առարկա է եղել, որովհետև ինքը, որպես ինքնույն առարկա գրված է նաև համանացի օրենքով, որինքը պետք է փոխեն, եկեղեցու կդ կապված օրենքով, եւ այս պարագայում իզ մի հարց է դետակում ուղակի, մի՞չ է մեկ կրթական, հանրակրթական համակարգում ամենամեծ խնդիրը եկեղեցու պատմությունն է։ Բազմաթիվ խնդիրներ կան։ Մեն դեռ չունենք քրտական համակարգի զարգացման հայեցակարգ։ Մենք չունենք մոդել, ինչ վեկտորով ենք զարգացնելու քրտական համակարգը։ Իսկ այսօր իրանք դեռ այդ առանց մոդելի, առանց վեկտորի, առանց հայեցակարգ ունենալու Արդեն խոսում են եկեղեցու պատմություն առարկան հանել։ Ես առաջին առաջի համար, ասեք, իդեպ քրթության գիտության եւ այդ երկաար սուպերնախարարության ղեկավարին, նախարարին հրավիրելու եմ ձեր տեղում նստելու եւ պատասխանելու այդ հարցերին։ Եթե ունեք հստակ հարցադրումներ կարող եք ասել եւ ես Դուք եք խնդրում եմ մեզ ներկայացրեք Հայաստանի Հանրապետությունում քրթության եւ գիտության զարգացման նախաժամկետի վերակառուժամկետ ռազմավարությունը։ Խնդրում եմ ցույց տվեք ի՞նչ մոդելի կրթական համակարգ եք դուք ունում։ Եթե հիշում եք Փաշինյանը վերջերս որոշ ժամանակ առաջ ասաց՝ մենք պետք չեն թամադա արտադրող կրթական համակարգ, մեզ պետք է ինժիներ արտադրող կրթական համակարգ։ Խնդրեիք թող ինքը batim ճասել է թամադա արտադրող ասենք վիրավորել մի ամբողջ քրթական համակարգի գիտական համակարգի թամադա անվանելով իրենց երբ իր ունեցած պատկերացրած ինժիները, որը պետք է դպրոցում սովորի առանձ եկեղեցու պատմության հարարքայի ինքնուրույն, որը մեր ազգային գիտակցության եւ ազգային ինքնության հիմքն ու stemaranն է, ասում են՝ դա կարիք չկա, հարաշք ինչի համար։ Եկեք Թոմատնի հայ ժողովրդի պատմության մեջ ճիշտը դա դա, դա պատสรรցակ չի վերաբերվում կրոնին դա վերաբերվում է ինկլյուզիան հայկական Ես դպրոցում սովորել եմ 90-ականներին եւ ես չեմ անցել առանձին հայ եկեղեցու պատմություն։ Դա եղել է հայոց պատմության շրջանակում բավական լայն ընդհարցակ ամբողջ ընդհացքում ուղեկցել է հայոց պատմությանը։ Հարգելի նայերին մենք եկեք մի բան fix-ենք 90-ականներին իրավիճակը դրամագցու են տարբերվում այսօրվա իրավիճակից տեղեկատվական հոսքերի առատությունը տեղեկատվական նյութերի ցավալը որ մենք օրեկան կտրվածքով ստանում ենք եւ մի հազար անգամ ավելին է կամ եք են ստանում ենք 90-ականերին եւ այդ անընդհատ հոսող տեղեկատվության մեջ խառնաշփոթը վերացնելու եւ ինֆլյացիան այդ առանցքը պիտի պահելու համար պետք է ունենանք հենասյունային կետեր եկեղեցու պատմությունը պետք է մնա հենասյունային դպրոցում պետք է գենետիկ կոդի վրա դրվի դա, որտեղ էཐామենը փոքր պետություն են սերժապատված հիմնականում ծշնամիներով։ Հասկանու՞մ եք 21-րդ դարում պետությունները չեն գրավում, չեն հարցակվում ցենքով, ներսում են ամեն ինչ անում։ Այսինքն մեջն են բարակտում, մեջն են խնդիր առաջացնում, իրան մեջ են ազգի, ազգային ինքնության դեմ ծաղը առաջացնում հայուգենդա vorakելով հوسکը խնդիրները ցակում են մեջը առաջացնում են իրավիճակ եւ որ ցանը սոցիալական տնտեսական պայմաններում vat ապրող մարդուն ճշնամացնում են հաջողության հասած ինչ որ մի գործարարի հետ հաթեւ հայաստանին ներսում լավ ապրելը հանցագործություն է համարվում այսինքն ինչի է ինքը ինք լավ ապրում տարբերակով իսկ հայաստանից դուրս հարուստը համարում է աշխատանքի առար կա Պաշտում եմ, ներերից մեծ օգնություն ենք ստացում։ Դիմում ենք խնդրում ենք հիմնադրամներ մեր բարեկամներին, եկերներին, մեծ դասակարքային ճշնամտություն առաջացնել, հնի եւ նորի բաժանել, քիսել երկիրը, նախկինների հանցագործ նորերին հրեշտակ وراկել, Սպիտակի եւ Սեւի տրամաբանության մեջ ընդհանրապես պետական իշխանությունները միշտ վերցնում են կենտրոնական դիրք։ Բևերներին հավասարակշռելու կակը քշրելու, բախումը թույլ չտալու, նրանց ավելի մոտեցնելու եւ ներ հասարակական համերաշխությունն ապահովելու։ Խիստ տարօրինակ եւ լրջագույն սпарնալիք է այն իրավիճակը, երբ որ իշխանությունը դառնում է ծայրահեղ արմատական բևեր։ Այսօր իշխանությունը արմատական բևերի ներկայացուցներն են։ Իրան բևերային մտածողություն ունեն։ Իրանց մոտ ազգային պետական շահը գերակա չի հավատացեք գերակաч իրենք ես գիտ պետական շահի եւ ազգային շահի անցումը չունեն։ ամեն Ամենամեծ վտանգը հենց դա է։ Այսինքն այս ամբողջ տրանսֆորմացիոն փուլում, որ հիմա մենք հիմա գտնվում ենք և, եւ եւ դրան միջով անցնում ենք, այսպես 50-50 հավանականությունով կամ մենք դառնանք ավելի ուժեղ պետություն, քաղաքական ազգ մեր ազգային պետական շահը գիտակցենք դրա շուրջ կմիավորվենք, կամ մենք կորցնենք պետությունը հեքակա as հաղորդման ձևաչափի ես հիմա պիտի ձեզ հյուրասիրեմ դուք ինչ կխմեք սուրճ թեի շատ լավ հարոն գազինյան քաղաքական խոհանոցում շատ հաճախ այսպիսի մի խոսակցություն էլ է տարածվում քանի որ հեղափոխությունից հետո կամ չգիտեմ դուք ինչպես կանվանեք հեղափոխություն իշխանափոխություն եւ այլն համենայն դեպս ընդհանված տերմինով ասեմ հեղափոխությունից հետո երբ դուք սկսեցիք առավել ակտիվ խոսել Քաղաքական խոհանոցում հաճախ կա այսպիսի միտք, որ քանի որ Ձեր հայրը Գագիկ Ղազինյանը հարգարժան իրավաբան Գագիկ Ղազինյանը, նաև իրավագիտության, իրավաբանության ֆակուլտետի երկար տարիների դեկանը եղել է Սերժ Սարկսյանի ինքերը նաև, ես նորից եմ ասում, դա իմ կարծիքը չի, ես քաղաքական խոհանոցի զրույցներն եմ ասում։ Եվ այսօր դուք կատարում եք Սերժ Սարկսյանի թիմի ապաշտպանություն։ Արդյոք դա իրականությանը համապատասխանում է։ Ես չգիտեմ թե ովքեր են նման մտքեր արտահայտում, ես ավելի քան վստահ եմ, որ նման միտ կարտայտողը ընկերության մասին կարական պատկերացում չունի։ Իմ հայրը երբևէ ընկերական հարաբերություն չի եղել Սերս Սարգսյանի հետ։ Եղել է աշխատանքային հարաբերություն, իրեն հրավիրել է Համանրակա բարեփոխումների հանձնաժողով, որը ըստի այդ համակարգի կամ ռեկավարի այդ տվյալական իշխանության հատվածը բլոկը, որը բացառապես այդ մասով աինքը զբաղված եղել, խոսքը գործող այս այս մասով ասում է։ Այսով է համարվում այդ տվյալական իշխանության բաժինը միայն, ասենք ըստ իր մասնագիտացման, իրավական մասնագիտացման ներգրավված է եղել այդ այդ մասով։ Ընկերական հարաբերությունները ես երբևէ չեմ ունեցել։ Մենե տանիկը նախագային, երրորդ նախագային հանդիպել եմ առաջին անգամ 2018 թվականի մարտին առաջին անգամ իր հետ ճանոթացել եմ, եմ ես 18 թվականի մարտին, երբ որ իր հետ քննարկում էինք Հայաստանի արտաքին քաղաքականության ուղղային կենտրոն ստեղծելու գաղափարը, այսինքն արտաքին հարաբերությունների հայկական խորուրդ ստեղծելու գաղափարը, ինչպես է ցածվում, որ ես իմ հոր իրենց ասելով ընկերոջ հետ առաջին անգամ հանդիպում եւ ճանոթանում եմ 2018 թվականին։ Մինչ այդ ես ծանոթ չեմ եղել նախագահին, ես երբևէ չեմ հանդիպել իր հետ։ Մեկ անգամ ներկայ եկտնուել 2007 թվականին Եվրոպական ուսումնասերությունների կենտրոնի ղացմանը, որտեղ այդ ժամանակ Վարչապետ, բայց իր հետ նորից էլի շփում չեմ ունեցել։ Այն까 որտեղ Վարչապետ ծացեց եւ ինքը գնաց իր գործով։ Ինչ վերաբերվում է վերաբերվում է Սերսաքսանի կուսակցության դիվկերի ապաշխանությանը, ապա ես չգիտեմ ինչքան պետք է մարդ ինֆանտի լինի այսինքն նման կարծիքի հեղինակի մասին է գնում խոսքը որ այսօրվա իշխանության ակնհայտ ակնառույյը վտանգավոր սխալները քննադատելը որպես Սերսաքսանի իշխանության պաշտպանություն։ Դա ինչպես է, ես պաշտպանում Սերսաքսանի իշխանությունը, եթե 2018 թվականի ապրիլի 22-ին մի եթերյա ժամանակ հայտն նախորդ օրը հրաժարականի հայտարարեցի, որ իշխանությունը պետք է փոխվի։ Եթե դուք չէք գիտեիք, որ արդեն փոխվելու է դրա համար ասացի։ Այսինքն, ես դրամաբանս կարծիքով, թե կարծիքով, ես այդ ժամանակ դիապետում էի հույժ գախնի տեղեկատվության եւ գիտեի, որ հաջորդ օրը Սերսաքսյանը հրաժարական է տալու եւ ընդտեղ գնացել է եւ ասում է, որ որ պետք է իշխանությունը փոխվի։ Եթե դավադրության տեսությամ մոտենանք, այսինքն այն մեգադրանքները, որ ծեր դեմ ողված են, ապա եթե Ձեր հայրը Սերսարքսյանի ինքերն է, ապա դու կարող ես իմանալ, եւ դες կարող ես նախապես ասվել այդ մասին, որ սկսիր այսպիսի գործնեություն։ Գիտե՞ք, սենց ասեմ էլի, ես չգիտեմ ո՞վ է դրա հեղինակը եւ այդ միտքը ո՞տեղ է հնչել առաջարակ։ Ինձ նոմալ բան չեմ լսել երբևէ, բայց եթե նոմալ մարդն է հեղինակ ունի այդ կարծիքը, որպես ուղ կլնեմ տեսնեմ իրեն։ Ունեմ Ձեր եթերում եթե հնարավոր է, եւ իրեն ուղակի հարցնամ, ասեմ, եղբայր կամ որի օթոդիկին, ինչ, չգիտեմ, ինչպես դիմեմ, և, ինչից էք ընթադրում կամ որտեղից վերցրեցիք, որ իմ հայրը Սերսակսան ունենն է։ Իսկ ասեք լավ, գոնե մեկ հատ պաշտոն, պետական պաշտոն կունենայինք մենք այդ բարձայում, թե ոչ, կունենայինք, ճիշտ է։ Ինչը չենք ունեցել օրը։ 2010 թվականից պետական կառավարման համակարգում չեմ աշխատել դուք եթե հետևեք իմ փորձագիտական ասես գործունեության վերջին տաս տարիների ընթացքում ովպես բազմիցս եմ քննադատել Սերս Սարկիսյանի արտաքին քաղաքականությունը ներքին քաղաքականությունը որևէ հիմք չկա այդպես ցնդելու հասկանու եք հիմա ես երկար դรามասի խոսում եմ կարող ե եթե պատավորությունը ստեղծվի թե ինչ որ բան արդարանան կամ ինչ որ մի բան ես բացարձակ քննիք չունեմ արդարանալու եւ որևէ մեկի որևէ բան համոզելու դա դա ընդհանրապես ցանորք ցանորք sense որակինք էլը։ Ձեր Հայաստանը ձևավորեց Նիկոլ Փաշինյանի ворակությամբ սուպեր վարչապետական համակարգը։ Հիշու՞մ եք, իսկ համանդրության հիմնադրումը, հինադրումը մեկը նաև ձեր հայտին էր։ Ձեր հոսքը համառության մասին չէ, խոսքը համառության կիրառման համար օրինքների մասին է։ Այսինքն սուպեր վարչապետական համակարգը ձևավորվելա ոչ թե համանդրությամբ, aldra hima վրա անթոնված օրենքներով որոնք հնարավոր էր փոխել դրա դեմ Նիկոլ Պաշինյանը բազմիցս խոսել է կոստյումի մասին ներոսել հիշու՞մ եք եկաբիշխանության ինչ արեց ոչինչ չարեց սուպերվարչապետական համակարգը կանդելու եւ ուժերի հավասարակշռման եւ հակակշռման համակարգ ձևավորելու իշխանությունների բաշխման ժողովրդավարական կենսական կարեւորություն ունեցող 90-ին սկզբունքի ապահովման հակառակ իբանել ավել ուժեղացրեց վարչապետի իրավական եւ օրենսդրական լիազորությունները մեծացրեց ինք ավելի ուժ դարձավ այսովհիսկ մեկ մարդու ցանկությունը ավելի վեր է գտնվում քան ցանկացած օրենք եւ համանդրություն ինքը ցանկացած դա պետք է դառնա իրականություն փոխեք ցանկացած օրենք ինչ չի հետաքրում ունեք ունենք parlamento 88+1 մանդատ դու վերագեք ընդունեք Հասկանում եք, չէ՞ ինչի մասին է խոսքը։ Այսինքն տեսականորեն կարող է ինչ-որ մը ցնորամիտ օրենք Հայաստանում 89 պատգամավորով դառնա մեր քյանքի պարտադիր վարկագծի կանոն։ Եվ մենք ստիպված ենք ընտրվել են, դրան։ Նույնա դիմակները։ Դա դիմակ է։ Այո, դուք դիմակ չեք գրում։ Ես դիմակ չեմ գրում, ուրեմն ես իմ օրգանիզմի համար չափից դուրս շատ կարևոր եմ համարում թթվացնելու մուտքը։ Չափազանց կարևոր է համարում իմ արտաշնչած գազը նորից չշնչելը։ Ես ուզում եմ, որպեսզի իմ օրգանիզմում լինի բավարար քանակով թթվածին, որպեսզի ապահովի իմ իմունային համակարգի արդյունավետ աշխատանքը դիմակի կրելու պարագայում թթվացնի տոկոսը նվազում է 10% օբժիշտներն ասան, ես չգիտեմ բայց էապես նվազում է թթվացնի մուտք օրգանիզմ։ Պարզ է ես թթվացնի դիմակ երբ կրում եմ դժվարանում եմ։ Թթվացնի նվազման պարագայում օրգանիզմի իմունային համակարգը սկսում է խաթարվել։ Հսկական այն բոլոր թակտնված հիվանդությունները, որոնց դեմ օրգանիզմը պայքարում է, այլևս չի կարողանում պայքարել։ Եվ դա դիմադրողականության, ըստ որում կոլեկտիվ դիմադրողականության անկում է հանգեցնելու։ Ես չգիտեմ ինչի համար են դա անում, չնայած վերջերս արդեն մի քիչ ծարծածավ թե ինչ նպատակ է դա հետապնդում, արողջապահության նախարարի եւ մեկել Նիկոլ Փաշինյանի երկխոսության մեջ որ դիմակները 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 կկրենք այնքան ժամանակ, քանի դեռ ձեռք չենք ^{*} ել պատվաստանյութ։ Հիմա կարող ենք դա ձեռք ^{*} ել, եթե հիմա չվերծրեցինք, ապա հերթի մեջ մենք կհասնենք հերթը 21 ժամկյանի սկզբին կամ կեսերին։ Դու շանտաշ հասmə շուտ կամ համաձայնվենք դառնալ փորձադաշտ, ասենք ճագար, որի վրա փորձարկում են անցկացնելու այդ անհասկանալի ցակու մող պատվաստանյութը, կամ դիմակ եք կրելու ու դիմակ չկրելու համը՝ դու կամ վելյու եք փրվելու եք ասֆալտին, ձես ծեցելու են, ձես տանելու են ոստիկանության բաժիններ եւ այլն։ Որոշեք որն եք որ ուզում։ Իս գաղտիք չի, որ դեղագործական ընկերությունները նման մասշտաբի այսպես բիոլոգիական ցենքի կառխավիճակստացած Պակிஸ்தանյութի փորձարկման համար ահռելի քանակով գումարներ են տրամադրում։ Պատրաստվում է համագործակցությունը, որ դուք գուցե այն մարդկանց շարքին եք դասվում, գուցե չեմ չեմ ընդում, որ համարում եմ, որ կորոնավիրուսը իևս սարքած գործ է այսպես արած։ Եթե ճիշտ չեմ համառում, երբեք Ես այդպեսի բան չես ասա։ Համարում եմ, որ այլևս զսպել եւ կանխել դրա տարածումը հնարավոր չէ։ Բաց է թողնված այլևս։ Ջինը բաց է թողնված, հասկանու՞մ եք։ Երբ որ ինքը հարակվել այյո երքար ուզում, այդ ժամանակ այլևս վերահսկողությունը կորցրեց։ Այլևս չի վերահսկվում դա ասիք է, այս ամեն ինչը մենք հիմա անում եք, էս դիմակ կրելը, հերավորություն պահպանելը, նույն ոստիկանը գալիս է աս՝ մարդասայագությանը ստորագրելու, մտելու է քեզ այնքան, չի պահպանում սոցիալական հերավորությունը, փոխանցում է քեզ գրիչ, աս՝ մեստորագրի, իր ձեռքով իր գրիչը։ Հիմա ես կասեմ, դիմակն ավելի ըտանգավոր է, գրիչը որ ձեռքի зерքա փոխանցում։ Թե այն հերավորությունը, որ ինքն է գալի մտenum, ընդ որոն ոստիկանը, որը ամեն օր շփվում է հազարավոր քաղաքացիների հետ։ Իսկ ասեք, ո՞ որն ավելի վտանգավոր։ Ոած տարածքում թթվածին շնչելն ավելի վտանգավոր։ Թե ոստիկանի այդ բոտիկ շփման մեջ գրիչը ձերքի ձեր փոխանցելը։ Ինչն ավելի վտանգավոր է։ Այս ամբողջ է դիմակա հանդեսը, որ այսօր ես պայ կազմակերպած ունի մեկ նպատակ։ Մարտկանցի մեջ հոկեբանորեն պատրաստել եւ հիմք դնել Պատվաստանյութի փորձարկման համար, որ մարտիկ համաձայնեն դառնան փորձադաշտ։ Իրենց վրա պետքա փորձեն ըստ իշխանությունների այսօրվա ցրագրի, իրենց վրա, մեր վրա, ձեր վրա, մեր երեխաների, ծնողների վրա պետք է փորձարկեն։ Գոհետև վակցինն պատվաստանյութը չի կարող մեկ տարվա ընդհացում կամ ասեն 3-րդ սանցակում, դրանամը տարիներ են պետք։ Իս տարիներըի համար պետք է դա կոլեկտիվ կիրառել, այսինքն զանգվածային կիրառում է անհրաժեշտ, եւ զանգվածային կիրառման արդյունքում բացահայտել դրա հնարավոր տասած կոմունակի էֆեկտները այդ վակցինայի դրանով որ մենք իրենք ասում են, չէ՞, նախարարը այդ բառուն ունի ասած այդ չմո երկրները նույն Արսեն Թորոսյանի ասած իր կարծիքով մենք այն երկրների շարքում ենք գտնվում դասվում ենք այն են ժողովուրդների շարքով որոնց վրա կարելի է փորձարկել դա ուրա հետևանքները ոչ մեկը չգիտենք ի՞նչ է Պարուգազինյան վերջին հարցը ծель քաղաքական կառույցը մեկ հայաստան կուսակցությունը ի՞նչ է պատրաստվում անել arachic-այում Եվ ներքաղաղական եւ ճգնաժամային այս իրավիճակներում ձեր հետագա գործողությունն է։ Մենք այս բանին ուզում ենք տալ քրիա իրավական գնահատական իշխանության գործողություններին։ Այսօր արդեն ժամանակն է դա անելու։ Մեք սпасեցին 3-4 ամիս։ Միջով հասկան ենք իշխանության գործողություի տրամաբանությունը։ Վերելուցեցին 300-ից ավելի ժամ եթեր։ Դարսեն Թորոսյան Նիկոլ Փաշինյանի օհրելի քանակության տեղեկատվություն, նայev գրավոր տեղեկատվություն, edge-երի քանակը չի փոքրերածնիիչ կան եւ համադրելով դա աշխարում այդ օրերին, այդ պահին արկա տեղեկատվության հետ եկանք եզրահանգում, որտեղ ունեցել է, ունեց է կազմակերպված եւ միտումնավոր հանցագործություն։ Թակցվել է եւ աղավաղվել է տեղեկատվությունը։ Մարդկան ճիշտ չեն տեղեկացրել։ Տեսեք մեր հարեւան Վրաստանը այդ հարևան վրաստանն ամմիչապ։ Իրանց սիրում են օրինակներ ^{*} բերել։ Ստոսյանն ասում է այնտեղ խափում են, ճշմարտությունը չեն ասում։ Գիտեք, ոչ ասեմ ձեզ, եթե մարդ առողջապահության նախարարը պաշտոնյա լինելու, որ իրավունքի վերապահում մեր միա հյուսիսային ամմիչական հարևան պետությանը ստա խոս անվանել, ուրեմն կարծում եմ, ինքը իրավունք չունի զբաղեցնել առողջապահության նախարարի պաշտոնը։ Օբյեկտիվ իրավունք չունի։ Հասկանու եք, էքսենտրիզմը արդեն հոգեկան անհավասարակշռ վիճակը մարդու դա վտանգավոր է ներկայացնում հայաստանի նਿਰքին եւ արտաքին անվտանգության համար։ Այս մարդիկ патологиկ ստախոս են, հասկանում եք։ Ինք ճիշտ բառ չեն ասում երբեք։ Ստել են եւ շaroundակում են ստել։ Հալելինային։ Վտանգը ամբողջ դրանում է, որ մենք չենք կարողանում տարբերել թե որտեղ են նրանք ճիշտ ասում որտեղ են ստում ես երբեք չեմ ստել եւ չեմ պատրաստվում ստել ինչու պիտի հասարակությանը հենց դեզ հավատա թող սպասիկը համոզի դուք կներեք դուք էլ եք ուցես ստում թող սպասիկը համոզի խնդրում եմ թող փիքսեն ինչ որ ես իմ ասում եմ կանցնի ժամանակ կանցնի ժամանակ չէ վերջնահաշվում մենք իմ ապրելու ենք շառունակելու ենք աստված առողջ ապրենք բոլորս եւ տեսնելու ենք ինչա տեղի ունենալու Դստելուն են, չէ, ես կամ սխալ ե, ես Աստված տա, ես ճիշտ եմ, ասեմ խոստովանեմ, ասեմ ես սխալվում եմ, չէ, գիտե ամեն ինչ ավելի լավ է։ Բայց վելուցական միտք ունենալով եւ այդ վելուցությունը խորքային հիմքի վրա դնելով եւ շերտային անալիզի արդյունքում այլ եզրակացության քան այս տտա խոսությունը, այս դավադրությունը երկիրը վակտինայի համար փորձադաշտի վերածելու Որիշ բան ես չեմ գտնում պատասխան, հասկանու՞մ։ Մեք ոնց կարա մարդ իրասեփական ժողովրդ այդքան չսիրի։ Ոնց կարա այդքան ատի է պետությունը, էլի որ գիտի համավարակը, գիտի մահացուննա, գիտի դեռ միջևերջ ուսումնասիրված չի, ասենք կարող է ծայրահեղ վտանգավոր իստ, դանապես, է։ Իսկ ստանալպես վիրուսոլոգիիի մեջ, եթե վիրուսը ուսումնասիրված չի, դիտարկվում է որպես ծայրահեղ վտանգավոր, ելակետային այդպես է, ասենք պետք է զերծարկել ամեն նախիստ միջոցները։ Եթե հայտնի չի թե ինչ վիրուսի մասին նախոսքը։ Հասկանում եք, ինչքան պետքա մարդը սիրի ժողովրդությունը, որ իմանալով դրա մասին, ինքը հրանգի եւ ասի, որ չխոսեք այդ մասին։ Մտա կարակ ասեք սովորական գրիպա, լիմոնով թեյով կբուժվի, որ sæկելեմ սաղիդ վարակեմ, որ հիվանդությունը նույնն է ինչ որ սովորական գրիպինը, սա տա խոսներ։ Հիմա դուք բավական լուրջ մեղադրանք եք։ Թող արդարանա, թող ապածություն, որ դա այդպես չի։ Ես պատրաստ եմ ներողություն խնդրեմ, իրենք ասեմ, որ մենք չենք պատրաստում փորձարկել որևէ պատվաստանյութ Հայաստանում։ Թողասեն այդպես։ Դա ես թվում է, թե ես դա շատ եմ ուզում, որ դա այդպես տին, եկեք չեմ ուզում։ Մեհք է մեր ժողովրդին, ի՞նչ ո՞ւմար նախ բաս թող են թողնեն այդքան մարդ վարակ պետք է մարդ մանա հետո է բոլորին ստիպեն դիմակը կգրել դիմակը չկրելու համար դուգան են գցեն գետին ոդկերե ջարդել մարդկանց ոդկերե зеркалоելով տանեն ոստիկանական բաժիններ հետո է սպառնալ շանտաժով ասեն սա շարունակվելու է encore ժամանակ մինչև դուք չհամաձայնվեք ընդունել պատվաստանյութը Դա ո՞նց է ձեզ նորմալ է Շնորհակալություն, պարոն Ղազինյան, հետաձգիր կարևոր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, հարգելի հեռուստատեսություններ, մենք քաղաքական խոհանոցում զրուցում ենք մեկ հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանի հետ։ կահնդիպենք.